Պարոն նախագահ, Անդրանիկ Մարգարյանի երազած, նրա պայքարի երազանք Հայաստանը երբ կունենանք։ Տեսնենք։ Պարոն նախագահ, վերջին օրերին ձեր հայտարարությունը ժամկետների հետ կապված կրկին թիրախավորեց ձեզ և ձեր ուժը։ Այս առնչությամբ ձեր ասելիքը ո՞րն է։ Բայց գիտեք, հարցը հնչել է Սահմանադրության փոփոխության համատեքստում։ Այո։ Եվ իմ պատասխանն էլ բխել է հենց այդ տրամաբանությունից։ Երբ մարդիկ, ովքեր մանիպուլացնում են իմ խոսքը, կամ չեն ըմբռնել կոնտեքստը, կամ ապուշ են, որովհետև միայն ապուշը կարող է մտածել, թե ես կարող եմ արդարացնել մեկին, ով գիտակցված կապիտուլյացիա է տարել Հայաստանի Հանրապետությունը, ով հանձնել է իմ հայրենիքը, ով հարձակվել է իմ եկեղեցու վրա և ով իմ երկրի տարածքները թողել է թշնամու կապիտուլյացիայի տակ։ Եվ ինչ է ստացվում, որ այսքանով հանդերձ նա մեղավոր է երրորդ ժամկետի գնալու համար։ Ձեր ասած Էդվարդ Մարուքյանին էլ է վերաբերում։ Ակնհայտ է, որ նրանց մոտ իհարկե չի ստացվելու, ձախողվելու են։ Իմ ասածը շատ պարզ է։ Այլևս, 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 այլևս որևէ հարցի չեմ ուզում պատասխանել, որովհետև նույն ձեր հարցին ես պատասխանել եմ երեկ չէ առաջին Որ զարգացումներ են տեղի ունեցել։